Dream Cars ավտոկենտրոն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաութ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063 Dream Cars, երազանքի ավտոմեքենաներից։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը՝ բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից և տանը հիվանդ ունեք, համեցեք և ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Սերժ Սարգսյանը այս օրերին պաշտոնական այցով գտնվում է Լեհաստանում, որտեղ հանդիպումներ է ունեցել այդ երկրի բարձրագույն ղեկավարության հետ։ Ըստ լեհական ռադվամիջոցների, Լեհաստանում նրան կոնկրետ նախազգուշացում է արվել, թեև այդ փաստը չի լուսաբանվել պաշտոնական լրահոսում։ Լեհաստանի նախագահ Կամարովսկի Սերժ Սարգսյանին ասել է. Դուք չեք կարող լինել երկու տնտեսական տիրույթներում միաժամանակ, դուք պետք է ընտրություն կատարեք։ Խոսքը Եվրամիության և Եվրասիական միության մասին է։ Ասինուսում Սերժ Սարգսյանը հայտարարել էր, թե Հայաստանը մաքսային միության և Եվրամիության հետ ինտեգրման հարցում առաջնորդվում է ոչ թե կամ-կամ, այլ և սկզբունքով, ինչից հետո Կամարովսկին արել էր իր սկանդալային հայտարարությունը։ Նախորդային արտակարգ դեպք է տեղի ունեցել Վանաձոր քրեակատարողական հիմնարկում, ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, Վանաձորի բժշկական կենտրոն է տեղափոխվել կալանավոր Վլադիսլավ Եդիգարովը, ով ինշան բողոքի մահճակալի համար որպես ցանց հանդիսացող երկաթից 50-ից ավելի դետալներ է կուլտվել։ Նրան վիրահատել են և ստամոքսից դուրս են բերել ողջ երկաթները։ Կալանավորը բողոքել է հիմնարկի պետ Արտյոմ Մխոյանի անմարդկային վերաբերմունքից, ում կալանավայրում արդեն անուն են կպցրել՝ Կապույտ Միրուկ, Շարլ Պերոյի հայտնի հեքիաթի Չար և Դաժան հերոսի անունով։ Իդեպ բանտի պետը, երբ իմացել է դեպքի մասին և հրահանգել է, որ թող սոդայաջուր խմեցնեն կալանավորին, ինչից հետո սրտխառնոց կառաջանա և կուլ տված երկաթները փսխման միջոցով դուրս կգան, և միայն երբ կալանավորի վիճակը վատացել է, նրան տեղափոխել են հիվանդանոց։ 3:14 սահմաններում Վանաձորի Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջից Վանաձորի հիվանդանոց է տեղափոխվել քոլեջի մշակույթի և պատմության ֆակուլտետի դասախոս 35-ամյա Վասիլ Գևորգյանը, ով այս պահին գտնվում է վերակենդանացման բաժանմունքում։ Պարզվել է, որ վերջինիս դա նկահարել է Վանաձոր քաղաքի բնակիչ 29-ամյա Աքսել Մխիթարյանը, պատճառը եղել է այն, որ դասախոսը անբավարար է նշանակել Աքսելի ընկերուհուն և վիրավորական արտահայտություններ է արել։ Աքսել Մխիթարյանը Վանաձոր քաղաքի պետական դրամատիկական թատրոնի փոխտնօրեն Արամ Մխիթարյանի որդին է, ում նկատմամբ քրեական գործ է հարուցվել։ Նրան սպառնում է ազատազրկում 3-7 տարի ժամկետով։ Մխիթարյանը ինքնակամ ներկայացել է ոստիկանության բաժանմունք, որտեղ ձերբակալվել է։ Ղազախստանում մեքենայի պայթունից շենք է այրվել։ Դիտենք տեսանյութը։ Ղազախստանի Ալմաթի քաղաքում կողաշրջված բենզատարի պատճառով հրդեհ է բռնկվել, որի հետևանքով զոհվել է բենզատարի վարորդը։ Վերջինս չի կարողացել կառավարել մեքենան և բախվել է սյանը, ինչից հետո ցիստեռնը շրջվել է։ Այլ տվյալների համաձայն արգելակները չեն գործել, բենզինը հոսել է ճանապարհի երթևեկելի հատված և բռնկվել։ Հրդեհի հետևանքով բենզատարը և մոտակայքում կայանված մեքենաները պայթել են։ Դրանից հետո կրակը տարածվել է 8 հարկանի բնակելի շենքում։ Կրակը ոչնչացրել է շուրջ 20 բնակարան և 8 ավտոմեքենա։
Ականատեսները հաղորդում են, որ այրվել է մինչև 12 ավտոմեքենա։ Քաղաքապետի տեղակալ Յուրի Իլինը լրագրողներին հայտարարել է, որ բնակարաններում խուզարկման աշխատանքներ են տարվում, զոհերի և տուժածների մասին վերջնական տեղեկատվություն կտրամադրվի հրդեհը մարելուց հետո։ Նա նաև նշել է, որ արտակարգ դրության հետևանքով բոլոր տուժածներին կվճարվի փոխհատուցում, ինչպես վթարի մեղավորի, այնպես էլ տեղի իշխանությունների հաշվին։ Հրդեհի պատճառ հանդիսացած բենզատարը պատկանել է տեղի բենզալացակայաններից մեկին, ավտոցիստերնի ծավալը կազմել է 8 տոննա։ Ոստիկանները խափանել են օրենքով գողերի Մոսկվայի ռեստորաններից մեկում ծրագրված հավաքը։ Օպերատիվ աշխատակիցները նախապես տեղեկություն են ստացել մայրաքաղաքի Լենինսկի պողոտայի ռեստորաններից մեկում քրեա հանցավոր աշխարհի ղեկավարների ծրագրված հանդիպման մասին։ Այստեղ պետք է քննարկվեին ազդեցության ոլորտի հարցեր և տեղի ունենած գողական կարգավիճակին նոր հավակնորդների թագադրություն, հայտնել են ոստիկանությունից։ Հանցագործ հեղինակություններին տարել են ոստիկանական մոտակա տեղամասեր, որտեղ ստուգել են նրանց մատնահետքերը պարզելու, թե նրանք ինչքանով առնչություն ունեն Ռուսաստանի տարածքում կատարված հանցագործությունների հետ։ Ոստիկանության տվյալով այս տարի իրավապահները ձերբակալել են 12 մարդու, որոնք իրենց օրենքով գող են համարում։ Թուրքիայի Ստամբուլ քաղաքի Գեզի պարկի իրադարձություններին աջակցություն հայտնելու համար մայրաքաղաք Անկարայում հավաքված ցուցարարները բարիկադներ են դրել և կրակ վառել փողոցներում, ինչին միջամտել է ոստիկանությունը։ Ցուցարարների դեմ դարձյալ արցունքաբեր գազ և ջերցան մեքենաներ են կիրառել։ Անկարայում ձերբակալվել է 10 մարդ, ավելի վաղ Իզմիրում ձերբակալված 13 ցուցարարներից 11-ը կալանավորվել են դատարանի որոշմամբ։ Թուրքիայում բախումների սկզբից ի վեր ձերբակալվել է 3,366, իսկ որոշ տվյալներով 4,900 մարդ, կալանավորվել է նրանցից 78-ը, վիրավորվել է 8,038 մարդ, զոհվել է 4-ը։ Չիլիում ուսանողները բախվել են ոստիկանների հետ, դիտենք մանրամասները։ Չիլիում հերթական ուսանողական ցույցն ավարտվել է զանգվածային անկարգություններով, հաղորդում է Associated Press-ը։ Առավոտյան հարյուրավոր ուսանողներ հավաքվել են Չիլիի մայրաքաղաքի կենտրոնական հրապարակում, պահանջելով վերանայել պետության հարկային քաղաքականությունը և բարեփոխումներ իրականացնել կրթության ոլորտում։ Բախումները սկսել են այն բանից հետո, երբ ցուցարարները սկսել են քարեր և այրվող շշեր շպրտել ոստիկանության ուղությամբ, որն էլ ի պատասխան արցունքաբեր գազ և ջրցան մեքենաներ են գործի դրել։ Արդյունքում 102 մարդ ձերբակալվել է, 4 ոստիկաններ վնասվածքներ են ստացել։ Չիլիում բուհերի դասախոսները և ուսանողները առաջին տարին չէ, որ բազմակողմանի բարեփոխումներ են պահանջում կրթության ոլորտում։ Նրանք մասնավորապես պահանջում են կրթության որակի բարձրացում և վճարովի ուսուցման վարձավճարների նվազեցում դպրոցներում և բուհերում։ Գյալափը պարզել է, որ ԱՄՆ բնակիչների 70%-ը կամ չի սիրում իր աշխատանքը, կամ դրա հետ հանդեպ որևէ հետաքրքրվածություն չի զգում։ Արդյունքում հարցմանը մասնակցած 150 000 մարդկանց միայն 30%-ն է հայտնել, որ ամբողջովին կամ մասամբ բավարարված է իր աշխատանքով։ Բացի այդ, հարցվածների 20%-ը խոստովանել է, որ նույնիսկ ընդմիջման ժամանակ նայել են ազատ աշխատատեղեր, իսկ գրասենյակում նրանց նյարդայնացնում է ջրի սարքերը։ Ամերիկացիների 50%-ը հայտարարել է, որ նրանց մոտ բավականին իջել է մոտիվացիան։ Նրանք գրասենյակում կատարում են նվազագույն պարտականությունները։ Գյալափի հետազոտությունները ցույց են տվել, որ ճկուն աշխատանքային ժամերը ավելի շատ են գրավում աշխատակիցներին, քան գրասենյակում ստեղծված հարմարավետ պայմանները։ Սոցիոլոգները հաշվել են, որ աշխատակիցների դժգոհությունների, զայրույթի և ձանձրույթի պատճառով ԱՄՆ տարեկան կրում է 550 միլիարդ դոլարի վնաս։ Մերձավոր Արևելքից առեղծվածային գնորդը 2.1 միլիարդ դոլար կանխիկ գումար է առաջարկել Empire State Building, հանրահայտ 102 հարկանի երկնաքերի համար։ Ավելի վաղ Gemabis International Group ընկերությունը այն 2 միլիարդ դոլարով գնելու պատրաստակամություն էր հայտնել։ Երկու հայտերը ստացվել են Empire State Building-ը բորսային շուկա դուրս բերելու վերաբերյալ շարունակվող բանակցությունների ֆոնին։ Գնման առաջարկները ստացվել են ԱՄՆ արժեթղթերի և բորսաների հանձնաժողովում։ Երկնաքերի սեփականատեր Peter Malkin-ի մամուլի քարտուղարը հրաժարվել է
մեկնաբանություններից, սակայն Malkin Holdings-ի ղեկավարը եւ նրա որդին հայտարարել են, որ ուսումնասիրում են ստացված հայտերը։ 2011 թվականին Empire State Building-ը նշել է 80 ամյակը։ ԱՄՆ տնտեսությունը դանդաղ է զարգանում, գիտենք տեսանյութը։ Ամերիկյան տնտեսությունն ավելի վատ է վերականգնվում, քան ակնկալվում էր։ ԱՄՆ առևտրի նախարարությունը անսպասելիորեն կտրուկ վատացրել է առաջին երրամսյակում երկրի համախառն ներքին արդյունքում երրորդ և վերջին գնահատականը։ Պարզվել է, որ 2013 թվականի առաջին երրամսյակում ԱՄՆ համախառն ներքին արդյունքը աճել է 1.8%-ով։ Ավելի վաղ վերլուծաբանները կանխատեսել էին, որ հաշվետու երրամսյակում երկրի համախառը ներքին արդյունքի աճը կկազմի 2.4%. Համեմատության համար նշենք, որ 2012 թվականի 4-րդ երրամսյակում ԱՄՆ-ում այն աճել է ընդամենը 0.4%-ով։ Ըստ ներկայացված տվյալների, հաշվետու 3 ամսում ԱՄՆ-ում անձնական ծախսերը ավելացել են 2.6%-ով, մինչ այս կանխատեսվող 3.4%-ի դիմաց, ինչով և պայմանավորված վերանայվել է համախառը ներքին արդյունքի աճի ցուցանիշը։ Միևնույն ժամանակ հաշվետու երրամսյակում արտահանումը կրճատվել է 1.1%-ով, ներմուծումը 0.4%-ով։ Երրամսյակի ընթացքում ներդրումները աճել են 0.4%-ով, մինչ այս կանխատեսված 2.2%-ի դիմաց։ Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսմամբ ընթացիկ տարվա արդյունքներով ԱՄՆ-ի համախառն ներքին արդյունքը կավելանա 1.9%-ով։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Forbes ամսագիրը հրապարակել է աշխարհի ամենահանգիստ երկրների ցուցակը։ Վարկանշային աղյուսակը կազմել է Նյու Յորքի տնտեսության և խաղաղության ինստիտուտի մասնագետները։ Առաջատարը Իսլանդիան է, այն ունի 302,000 բնակչություն։ Այս երկրի դեպքում վերլուծաբանները նշել են բարձր քաղաքական հավասարակշռությունը, խոսքի ազատությունը, կալանավորների փոքր քանակը, քաղաքացիների հանդուրժողականությունը։ Երկրորդ տեղում է Դանիան, այնուհետև Նոր Զելանդիան, Ավստրիան, Շվեյցարիան, Ճապոնիան, Ֆինլանդիան, Կանադան, Շվեդիան և Բելգիան։ Ցուցակում ընդգրկված է 162 երկիր։ Միացյալ Նահանգները գտնվում է 100-րդ տեղում, Չինաստանը 101-րդը, Ռուսաստանը 155-րդ տեղում։ The Boston Globe-ի փոխանցման գիտնականները և բժիշկները համատեղ ջանքերով համակարգիչներ են մշակել, որոնք հնարավոր է կուլ տալ։ Տեղահաբի ձև ունեցող միկրոսարքավորումը փոքրիկ ընդունիչներ ունի, որոնք օգնում են վերահսկել ձեր առողջական վիճակը։ Տեղահաբ համակարգիչները կարող են տվյալներ հավաքել այն մասին, թե ինչպես է գործում ձեր ներքին համակարգը, և այդ տեղեկությունը հաղորդել արտաքին համակարգչին։ Նման գերհամակարգիչների վրա աշխատել են միանգամից մի քանի ընկերություններ, և դրանցից մեկը ծախսել է ավելի քան $60 միլիոն, որպիսի ստեղծի իր սարքավորումը, որը առանց խնդիրների կարող է համագործակցել մարդկային օրգանիզմի հետ առանց որևէ անհարմարություն ստեղծելու։ Նման դեղահաբերը հիանալի նորություն են քրոնիկ հիվանդություններ ունեցող մարդկանց համար։ The Guardian-ը հայտնում է, որ չափից ավել կարմիր մսի օգտագործումը կարող է զգալիորեն մեծացնել երկրորդ տիպի շաքարախտի առաջացման հավանականությունը։ Հաղորդում են բրիտանացի գիտնականները։ Նրանք հայտնաբերել են, որ կարմիր մսի չափից ավել օգտագործումը 50% դեպքերում բերել է շաքարախտի հետագա զարգացման վերջին 4 տարվա ընթացքում։ Բացի այդ, կարմիր մսի օգտագործման նվազեցումը բերել է այդ հիվանդությունների առաջացման հավանականության 14%-ով նվազելուն։ Ըստ փորձագետների խոսքերի, շաքարախտի առաջացման մեծ հավանականությունը կարող է կապված լինել հագեցած ճարպերի հետ, որոնք պարունակվում են կարմիր մսի մեջ։ Դիետոլոգները խորհուրդ են տալիս օրական ուտել 70 գրամ անյուղ միս, իսկ շաբաթական դրաչափը պետք է չանցնի 500 գրամը։ Մեր ժամանակը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։